հնարություններ, դիա։ Ավստրալիան կենգուրուն հարձակվել է իրեն մեծացրած երիտասարդի վրա։ Եմենում դարձյալ ջրհեղեղներ են։ Քիմ Քարդաշյանը կրկին ուզում է ամուսնանալ, իսկ մարզական լուրերին կարող եք ծանոթանալ գովազդից հետո։ Ինչ ես խոսում, դիա։ Ձերդ մեծություն, հարցրեցիք ինչ նորություն կա, ես էլ ասում եմ այս պահի երկրային նորությունները։ Լսիր, դիո, հովացման համակարգդ նորից փչացել է։ Ոչ մի կերպ, իմ տիրակալ։ Ես հարցնում եի աստղաթիռի նորությունները։ Աստղաթիռի նորություններն ավելի վատ են։ Ինչու՞։ Կոպիտ վայրեջքի պատճառով խախտվել է աստղաթիռի աերոդինամիկան։ Մենք ինչպես պետք է լուծենք այդ խնդիրները։ Ամեն օր մի նոր պրոբլեմ։ Ախր հասկացիր, մենք որքան հնարավոր է շուտ պետք է լքենք երկիրը, թե չէ գնալով ես ձեռքից գնում եմ։ Անհրաժեշտ է փոխել աերոդինամի տուլկին։ Բայց աստղաթիռը պահեստամասերի բազան գտնվում է այստեղից 7 լուսնային տարի հետո։ Որ քեզ բեղեր նկարեն, կլինես կոպիա Վահան Տերյանը։ Ինչով եմ նման Վահան Տերյանի։ Դեմքի թախիցով։ Աշուն է իջել դեղնած դաշտերի։ Սկսովս գնահան։ Սրտիդ ինչ ու եղել ջայլ տղա ես։ Սիրահարվել եմ ու չգիտեմ ինչ անեմ։ Զուգահեռների Արիաննան ասիրտս խոցել։ Եթե սիրահարվել ես, ուրեմն քաղցրավենի կեր։ Կոգնի։ Միանշանակ կոգնի, համ էլ համովը։ Ես էլ գիտեմ վաղվա խաղի մասին ես մտածում։ Ես ես դրա մասին էլ մտածում եմ։ Չգիտեմ վաղը գոլ խփեմ թե չէ։ Եթե մենք հաղթենք, ես Արիաննայի սիրտը կկոտրեմ։ Եթե դիտմամբ դու պարտվես, ես էլ քո սիրտը կկոտրեմ։ Ինչպես հայերն են ասում, հերո քնդրիր, մոտիկ գտիր։ Պետք է ուղակի գնալ այն վայրը, որտեղ ընկել է աստղաթիռը եւ բերել դետալը։ Կարծում եմ պահանջը չի իրականանա, դիո։ Առանց աերոդինամի տուլկի աստղաթիռը չի կարող օդ բարձրանալ։ Դիո, այլ բան մտածիր, որովհետև ես չեմ կարող մեկնել վթարի վայր։ Եթե մարդիկ ինձ տեսնեն, ես այնտեղ լուրջ խնդիրներ կունենամ։ Թող երեխաները բերեն, պիտի մի օգուտ տան տիեզերքին, թե ոչ։ Հառահեղը, համաձայն եմ քեզ հետ։ Տղեր կաչիկերը գալիս են։ Ես ինձնից էիք խոսում, որ եկա միանգամից լռեցիք։ Եթե քեզնից խոսային, քո ականջները կլիներ կարմիր գույնի, իսկ հիմա քո ականջները ականջագույն են։ Երեխեք, մենք կենսաբանության դասարանի կմախքի գանգ ենք կոտրել։ Գնում ենք մեր տուն արագ սոսնձենք։ Չես գալիս։ Չէ, մենք տղեկով թեմա ունենք խոսալու, էլի գանգը ջարդելու մոտը։ Բայց ընկերներեք, ինչ եք իրար մի սուտում։ Տղայական թեմա է, ձեր խելքի բանը չի։ Նայ, տղայական հայտնի թեմաները, դրանք մեքենաներն են ու աղջիկները։ Դե վարորդական իրավունք ստանում են 18 տարեկանից, իսկ սիրելու իրավունք ծնված օրվանից։ Դե բացառում ենք առաջի դեպքը, այսինքն իրանց է երկրորդ դեպքն է։ Դե հիմա ճիշտ ասեք, ձեզանից ո՞ր մեկը տա սիրահարված։ Նայ, որ ասենք, դու պիտի խոստարանս, որ չես ասելու այն զուգահեռների։ Ահա, զուգահեր դասարանը իմացանք, անվան առաջին տարն էլ իմացանք, ա։ Դե մնացած տարերը ճանապարհին կմտածենք։ Մենք գնացինք, չուշանաս գլուխ կոտրու։ Քիչ են ունում գաղտնիքս բաց հայտեր, դրա համար է տենց կոշտ մեթոդների դիմեց։ Մյուս անգամ կասես, որ լռեմ։ Հարկասում արկայի լեզուն հասկանում են։ Կա մեկ այլ տարբերակ երեխաներին սպասելու փոխարեն, ինքներդ գնաք եւ բերեք դետալը, կերպարանը փոխվելով շուն կամ կատու։ Ոչ, շնորհակալ եմ։ Մի անգամ արդեն շուն կերպարանը փոխվել է ու քիչ էր մնում ձեր մոլորակը զրկվեր միակ արքայազնի։ Ինչո՞ւ։ Ազիվ կարողացա փախնել նրանցից, մի քանիսը հարձակվել էին վրաս, մի քանիսին կծեցի, բայց հասկացա, որ երկար չեմ ձգի, որովհետև ինձ կգզեն։ Իսկ ինչպես ազատվեցիք նրանցից։ Շատ բարձ, նայեցի չորս կողմս, տեսա մարդիկ չկան, հետ կերպարանը փոխվեցի։ Դիո, պիտի տեսնեիր, ոնց շները վախեցան ու փախան։ Ուրեմն պետք է սպասենք Արտեմին, տիեզերքը դեռ երբեք այսքան կախված չի եղել թմբլի կիսաֆուտբոլիստից։ Լսիր, դիո, այս պատմությունը ջնջիր հիշողությունից, թե չէ միտեղ կպատմես ու խ
հայտարակ կլիեմ։ Շան պատմությունը ջնջված է ձեր գեզանցություն։ Նսիր, այնպես չանես, որ հումորդ 10%-ով էլի չեցնեմ, այ բանականության արեստականություն։ Մենք արդեն տանն ենք, ես ու Իոնան։ Էտո մեզ կուշացնում, որ մենակ չես եկել։ Դե, ամերիկյան ֆիլմերում չես տեսել, հենց գալիս են տուն, բարձր հայտարարում են, որ եկել են։ Հա, բայց այդքան բարձր չէ։ Դե, Իլոնա ջան, կներես, մերը հայկական ֆիլմա, որտեղ ամեն ինչ մի քիչ սխալ է։ Ուղղակի ես վերջի ձերտան լիքը տարնակ բաներ ա կատարվում։ Ասում են, ձերտանը տեսել են վաղուց մահացած դպրոցի տնորենին։ Դե ես էլ ալմորակային եմ տեսել, ճիշտ հասկացի էլի։ Բայց մեր տանը ալմորակային չկա, ի՞նչ ալմորակային է։ Կարող ա ռոբոտ փոշեկուլին ես տեսել, տես, էլի անիմաստ բարձր բղավում ես։ Իլոնա, եթե ուզում ես մի օգտակար բանով օգուտ տաս, երկուսով սոված ենք, սառնարանի մեջ հավի նագեցներ կան, դու բացի հանի, իսկ ես հիմա կգամ, լավ? Սոսինցները չմոռանաս։ Դիո, ոտնաձայներից կարող ես հստակ ասել ինձ, թե ովքեր մտան տուն։ Երկու հոգի են, որից մեկը Գիսանեն է, ձայնից ճանաչեցի։ Ուրեմն մյուսը հաստատ Արտեմը կլինի։ Սպասեք ձեր տրամաբանություն, մյուսը Արտեմը չէ։ Դիո, խնդրում եմ, եղիր ավելի ուշադիր, դու սխալվելու իրավունք չունես։ Արտեմից ուրթած քայլվածքը 7 մոլորակ հեռվից կֆիքսեմ, իսկ դա տղայի ոտնաձայն չէ։ Դիո, խնդրում եմ քեզ, ականջներդ 6 հատ են։ Իմ ականջները միշտ էլ 6 հատ են եղել։ Ես նկատի ունեմ, Դիո, ավելի ուշադիր լսիր։ Լսում եմ, իմ տիրակալ, ավելի ճիշտ շատ ուշադիր լսում եմ, իմ տիրակալ։ Ախր ես չեմ հասկանում, ոնդ հաջողացեցին կոտրել կմախքի գանգը։ Հա, բայց ես մեղավոր չեմ, ընդամենը փոշիներն էի ուզում մաքրել։ Ճիշտ որոշում չեն էլի մեզ երկուսից հերթապահ թողնելը, հատկապես քեզ։ Գիսանչիկ, տեսնես էսում գանգը կլինի։ Լսի, ինձ թվում ա մի հատ այլ մոլորակայինի։ Գիսանչիկ, գիտես, որ վախենում եմ։ Նավ կներես, ես մինչև սեղանը հավաքեմ ու տաք շոկոլադ պատրաստեմ, ես քեզ սոս ինձ, դու գանգը կպցրու, ես սա կգամ, օքեյ։ Եթե ուզում ես տաք շոկոլադ խմենք, պիտի գնանք խանութ գանք։ Ես էլ լավ լուր չունեմ, սոս ինձ է չորացել է, ուֆ ես ինչ թարսոր է, ինչին կպնում ես կամ ջարդվում է, կամ չորանում է։ Հայդ երևի մեր տնից էր, չէ։ Լավ, արի սեղանը հավաքենք, դու կգնաս խանութ, համ տաք շոկոլադ կառնես, համ էլ սոս ինձ։ Ինչ նորություններ, Դիո։ Չինական անտառներում պանդաների աճ է գրանցվել, Ինդոնեզիայում։ Լսի, ես նկատի ունեմ հյուրասենյակի ձայները, վերջ տուր այդ դիոկետը եմ լրատվականին։ Միանշանակ սա Արտեմի արջուկ քայլվածքը չի, այլ բան չեմ նույնականացրել։ Ինչ լինում է թող լինի, ես պետք է վերև բարձրանամ, և եթե խնդիր առաջանա, կվերափոխվեմ իմ սիրելի քարսրավենիքի տուփի։ Շուտ կգաս, լավ, սոս ինձը չմոռանաս։ Չեղավ, հեջ, ոչ մի բան, բա ինչի բարձր բղավեցիր։ Լսի չես հավատա, այլ մոլորակային տեսա։ Ոյ, Գիսանը լավ էլի ձերք ես առնում։ Ներիր, Գիսանը, բայց ես ու Դիոն չենք կարողանում հասկանալ, թե ով կա տանը։ Ես հատուկ դրա համար բարձր ասեցի, ես մենակ չեմ։ Իսկ ինչ է պատահել խեղճ Արտեմին։ Այսինքն, ինչ հանգամանքում է պատահել նման դժբախտություն։ Իհարկե փառահեղ է, բայց սա Արտեմը չի։ Բա ով է։ Ես էլ չգիտեմ, բայց եթե վաղը ես ու Իլոնան այս գանգը կպցրած չտանենք դպրոց, մեր գանգերը մոտավորապես այս տեսքը կունենան։
Ես քեզ կդնեմ պաշտպան, համ որ թիկունքը պահես, համ էլ գրոհը դու սկսես, իսկ գոլներն թող խփեն ուրիշները, որ Արիանայի սիրտը չկոտրվի։ Մտածում ես, թե չինեղանա ինձնից։ Դու ինձ թվում է ինքը կնեղանա գոլ խփողներից, այլ ոչ թե գոլային պաստվողներից։ Եթե համ հաղթենք, համ էլ Արիանան ինձնից չնեղանա, շատ հիանալի կլինի։ Ոնց որ ասում են, համ գայլերը կուշ կլինեն, համ էլ շամպուրները չեն վառվի։ Հա, Գիսանե։ Գիսանեն չի, Վետել Գերմահապեքսն է։ Լսում եմ ձեր ընդգերազանցություն։ Ես պիտի խնդրեմ, որ գնաս աստղաթիռի մոտ մի դետալ բերես, որ շատ անհրաժեշտ է մեզ։ Իսկ ես կհասկանամ, որ դետալի մասին է գնում խոսքը։ Որ նկարը տեսնես, իսկույն կհասկանաս։ Դե, նկարն ու գումարը ուղարկեք։ Ինչ փող, չհասկացա։ Էդ ինչ էր եղել։ Հետ Գիսանեն էր, Նագեսներ էր ուզում, ասեցի նկար ուղարկի, տենա որից է ուզում։ Ուրեմն մինչ վաղը։ Ուրեմն մինչ վաղը, Ռոմեո։ Նկատի ունես Շեքսպիրի Ռոմեոին։ Ոչ, բանանցի Ռոմեո Ջենեբյանին։ Այագիչի նկուղ, թե չէ եթե մի հատ էլ աչքին երևացիր, այնպիսի ստրեսի մեջ է անգնելու, որ ուրիշ բան էր երևա աչքին։ Լավ, իջնում եմ։ Մոռացա ասեմ։ Ինչ։ Գանգը սոսնձով չեք կարող կպցնել, այն անպայման պետք է ձուլել։ Բայց ես կյանքում ոչինչ չեմ ձուլել։ Իսանջի, ոչ միայն ձեր տունն է տարունակ, այլ ձեր տան մոտի խանութը։ Ինչի՞, խանութում էլ ալմորակային տեսար։ Ավելին, աշխատակցուին հենց ալմորակային տատիկ էր, ինձ ասումա քո դեմքը շատ ծանոթ է, կարող է մեր Կարլենի տղեն ես։ Լուրջ ես ասում։ Փաստատ ակնոցը մոռացել էր դնել։ Հետո սենց ակնոցը դրեց, սենց ուշադիր նայում է ինձ, ասում է, «Էս ի՞նչ են դարել էս հիմիկվա տղերքը, մազերը երկարացնում են, աղջկա նման հագնվում են, հեսա ես Կարլենին կասեմ, քո ակնոջները կձգի»։ Թորա եղե, իմանայի հաստատ հետդ կգայ խանութ։ Օպրես, իսկ սոսինձը մոռացել ես։ Չէ, այս սոսինձը նենց սոսինձը, որ ոչ միայն գանգը կկպցնենք, այլ այդ գանգի տիրոջը կվերակենդանացնենք։ Ահա, փաստորեն լավ փորձարկել եք, հա, սոսինձը։ Ես գտել եմ քո ուզած դետալը, ամեն դեպքում ամենանման է ես էր քո նկարին։ Արդեմ, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Առավել եւս ես։ Ի դեպ, ասեմ, որ սարքը բերելուց ոչ խոկե եմ խաղացել, ոչ բեյսբոլ, ոչ էլ չլիկ դաստա, ոնց տեսնում ես։ Նաև ասեմ, ոչ էլ մրոցի եմ խաղացել, ու չգիտեմ ինչի այս մասը սենց սև։ Սպասիր, հիմա կճշտենք։ Դիո, ինչ ես կարծում, ինչն է պատճառը, որ սարքը սևացել է։ Կարծում եմ, աերոդինամիտուլկին իր վրա է վերցրել լազերային հարվածներն ու փրկել մեր կյանքը։ Վայ, հոր եղբայր, հոր եղբայր, հոր եղբայր։ Ուզես քանդողներին զանգեմ, իրանց մոտ կլինի էլի։ Արդեն, սա այնպիսի համաձուլվածք է, որը երկրային պայմաններում ստանալ հնարավոր չէ։ Ես կարող եմ փնտրել ինչ-որ փոխարինող, որի քիմիական կառուցվածքը մոտ կլինի դետալին։ Լավ դե, ես գնամ երեխեքին կանչեմ գամ։ Որթե ամուլա, չէ՞։ Ոյ, սիրտս ընկավ գետերս։ Սովորի Արտեմ ջան, բարձր դասարաններում անատոմիայից ավելի վախենալու բաներ եք տեսնելու։ Բայսում կները կարտայցյանս համար գանգնա։ Կպնել, թե չկպնել։ Է, խեղճ ժորիկ։ Խոսքը գնում է Շեքսպիրյան ժորիկի մասին։ Չէ, Դանիելյան ժորիկի։ Դանիելյան ժորիկն է՞ լսի չես ճանաչի, ալմորիակային։ Կարանք խոսանք դրա մասին։ Ինչի մասին։ Ի՞նչ, ուղղակի բարձր մտածեցի։ Ճիշտն ասած, ես ձեզ չեմ կարա ասեմ դրա մասին։ Տղայական թեմա է, ասենք վաղը մյուս օրը ինչ-որ մեկը իմանա, դա սիրուն բան չի լինի, չէ։ Մենք իրար հասկացանք, չէ՞ քուրս։ Իլա նույնտեղից փոքվեց։ Ես էլ համբերություն չունեմ, դու էլ այդքան տանջվելու փոխարեն նորմալ սուտ հնարի, հա։ Ես գնացի։ Ասը ճանապարհ եմ։ Հնը բերանը բաց։ Հին գանգը,
ոչ մի կերպ չի ստացվում կպցնել։ Երևի ավելի հեշտ կլիներ նոր գանք ձուլելը։ Ավելի լավ կլիներ մեզ տեխնոլոգիայի ժամին ոչ թե կար ու ձև սովորեցնեին, այլ ձուլել։ Մի անհանգստացին, Իսանե։ Մենք մի ելք կգտնենք քեզ ձուլելու արվեստը ներկայացնելու համար։ Ոչ թե ելք, այլ մուտք։ Այսինքն, առաջարկում եմ դիտապտտվենք։ Համ դու քո դետալը կձուլես Իսանենի իր գանգը։ Փոքրիկ ճշտում, այդ իմ գանգը չի։ Ձուլել, ձուլել։ Ահ, իսկ դուք լսել եք Աննա Մարիա Տյուսոյի մասին։ Այդ երեքից մենակ Տյուսոյին եմ ճանաչում։ Մի հոպե, խոսքը գնում է աշխարհահռչակ Մադամ Տյուսոյի մասին։ Ահա, ում անունով էլ կոչել են թանգարանը, որտեղ կան Մոնրոյի, Չերչիլի եւ Մեսիի մոմե արձանները։ Մեսիի գնացին։ Մենք գտնվում ենք Լոնդոնում, Մադամ Տյուսոյի թանգարանում։ Լոնդոնում իսկ կարող է Արսենալի խաղը նայենք։ Եթե թանգարանում խաղան կնայես, ավելի կարևոր խաղեր ունենք, ու եթե պարտվենք, դուրս կմնանք դպրոցից։ Երեխաներ, հիշեցնեմ, որ մոմե քանդակներին ձեռք տալ չի կարելի։ Այլապես կընկնի գանգի օրը։ Ավելին, կարող է մենք ընկնենք գանգի օրը։ Իսկ երբ ենք հասնելու Մեսիին։ Դու դեռ շատ հաց ու պանիր պիտի ուտես, որ հասնես Մեսիին։ Ավելի ճիշտ, չուտես։ Սկսենք սկսվից։ Մարի Գրոսհոլցը ֆրանսիացի քանդակագործ է, որը ծնվել է Ստրասբուրգում։ Իսկ ազգանունը ինչպես է Գրոսհոլցից դարձել Տյուսո։ Որովհետև ամուսնացել է Ֆրանսուա Տյուսոյի հետ։ Մարին քանդակագործությունով հմայվել է, երբ տեղափոխվել է Շվեցարիա և ծառայել է բժիշկ Ֆիլիպ Կորտիուսի մոտ որպես աղախին։ Իր կարիերայի սկզբնական շրջանում Մարին քանդակում էր իր ժամանակակիցների մոմե արձանները։ Սա Բենջամին Ֆրանկլինն է։ Ոնց որ դոլարի վրայի դեմքերից լինի։ Այո, ամերիկացի հայտնի քաղաքական գործիչ է, որը չնայած պատկերված է 100 դոլարանոց թղթադրամի վրա, ԱՄՆ նախագահ չի եղել։ Մենակ Լոնդոնում կա այս թանգարանից։ Տասնյակ քաղաքներում կան Մադամ Տյուսոյի թանգարաններ, բայց առաջինը հիմնվել է Լոնդոնի Baker Street-ում, որտեղ ապրում էին ովքեր։ Շերլոք Հոլմսն ու դոկտոր Վատսոնը։ Էլեմենտար էր, ահա եւ պարոն Հոլմսը։ Իսկ կարող ենք աստղաթիռից դուրս գալ եւ նկարվել արձանների հետ։ Այո, բայց հիշեք, ձերք չենք տալիս։ Սա օվալ կաբինետն է։ Իսկ սա ԱՄՆ 44-րդ նախագահ Բարակ Օբաման։ Բայց հեռուստացույցով ավելի բարակ է ցույց տալիս։ Բայց Մայքլ Ջեքսոնը, Էմի Ուայնհաուզը, շատ կա մինչև Մեսիենց թաղ։ Ռունին, Ռոնալդինյոն, Բեքեմը, Ռոնալդուն, այ քեզ Ռաֆա Բենիտես։ Բա ո՞ր է Մեսին։ Սա հարավաֆրիկյան հանրապետության նախագահ Նելսոն Մանդելան է։ Սա Բրիտանիայի նախկին միապետ Եղիսաբեթ II-ը, իսկ սա նրա որդին, ներկայիս միապետ Չարլզը, որն այն ժամանակ արքայազն էր։ Իսկ Մադամ Տյուսոյի թանգարանում Մադամ Տյուսոյի մոմե արձանը կա։ Ինչպես կարող է չլինել։ Ահա եւ նա։ Այստեղ գրված է, որ Մադամ Տյուսոն մահացել է 1850 թվականին։ Այդ դեպքում նա ինչպես է կարողացել քանդակել իրենից հետո ապրած մարդկանց։ Հիմա այլ մարդիկ են շարունակում նրա գործը։ Ի դեպ, չմոռանանք, թե ինչի համար ենք հավաքվել եւ անցնենք արհեստանոց։ Այստեղ են պատրաստվում նմուշները։ Մեկ արձանի համար անհրաժեշտ է 3-ից 4 ամիս, որից հետո 170 ժամ է պետք, որպեսզի պարաֆինի արձանը սառչի։ Քանդակի վրա աշխատում են մի քանի նկարիչ քանդակագործներ, որոնք մեկ տարում ստեղծում են բազմաթիվ կերպարներ։ Անցնենք ավելի պատկերավոր մեթոդի։ Ենթադրենք, Արտեմը դարձել է հանրահայտ ֆուտբոլիստ եւ թանգարանը որոշել է ստեղծել նրա արձանը։ Ուխ, արդեն դուրս գալիս է։ Լավ, մասնագետները հանդիպում են Արտեմին, վերցնում են չափերը եւ նախագծում մոդելը։ Եթե Արտեմը այս չափերին մնա, մոմի պահուստը կվերջանա։ Եթե քեզ հետաքրքրի, ճիմի խանգարի նրանց, ում հետաքրքրի դա։ Երկրորդ փուլում մարակերտ են անում, հետո պատրաստում են զուլաձևը, այսինքն ֆորման։ Չորրորդ փուլում ձուլում են, որից հետո 170 ժամ թողնում են սառչելու, ինչպես նշեցի քիչ առաջ։ Եվ վերջ, քանդակը պատրաստ է։ Ոչ, կա եզրափակիչ փուլ, որտեղ կատարվում է վերջնական մշակում, ներգում, մազածածկույթի ավելացում։ Ի դեպ, ամեն մազն ամրացվում է առանձին, այդ իսկ պատճառով 6 շաբաթ է տևում։ Իսկ շորերի հարցով ով է զբաղվում։ Առանձին ներգում են հագուստն ու շպարը,
Եվ այդ ամենը կատարվում է այստեղ, Լոնդոնում։ Անկախ նրանից, թե ցուցանմուշը որ քաղաքի թանգարանի համար է, մենք հենց նույն տեխնոլոգիայով կստեղծենք մեզ անհրաժեշտ դետալները։ Գանգն ու քո աստղաթիռի դետալը նույն նյութից են։ Ոչ, բայց մոտեցումը կիրառելի է երկուսի դեպքում էլ։ Իսկ ուր է մեր երրորդը, Արտեմը։ Ես խնդրել էի, չէ՞, որ ձեռք չտաք նմուշներին։ Ստիպված ենք փախչել, քանի մեզանից էլ մոմե արձան չեն սարքել։ Արտեմ, ի՞նչ ես անում, թող արձանը։ Խնդրում եմ, Մեսին հետները ստանենք, էլի, խնդրում եմ։ Արտեմ, մենք անիմացիոն դիտապտույտի մեջ ենք, այստեղից ոչինչ չենք կարող տանել մեր իրականություն, բաց թող արձանը։ Լեո, մենք անպայման կհանդիպենք, Լեո։ Եթե հենց հիմա չնստենք աստղաթիռը, դու էլ ոչ մեկի հետ չես հանդիպի կյանքում, արագացրու։ Եթե կարողանայինք 100 հատ ալյումինե տարա հավաքել, այս նույն տեխնոլոգիայով կձուլեինք նաև աերոդինամի տուլկին, քանզի ալյումինե կառուցվածքով նման է աստղաթիռի դետալի կառուցվածքին։ Ես 10 րոպեում 100 հատ բանկա կարամ բերեմ, մեր դպրոցում լիքը կա, գնա բերեմ։ Արտեմ, կեցես, հիաս քանչեմ։ Գնա։ Մի բանով էլ ես օգնեմ։ Մեզ հարկավոր է շինարարական ֆեն և փակ տարակ, որպեսզի ալյումինը կարողանանք հալեցնել։ Դե անցեք գործի, ինչ եք շշմել կանգնել։ Ինչ ես սա դիա։ Սա կատակ էր ձեր այդ մեծություն։ Մեկ բառ պակաս ասացիր, սա չստացված կատակ էր, հրամայում եմ հումորի աստիճանը 10%-ով բարձրացնել։